Ես շատ կարճ, հարգելի քաղաքապետ, ավականու հարգելի անդամներ, ուղղակի մի երկու նախադասության կամ ռետորական հարցի կամ գուցե իրական հարցի չեմ կարող չպատասխանել։ Պարոն Մարությանը հնչեցրեց, թե ինչն ենք տոնում։ Պարոն Մարության եւ ազգային առաջընթաց եւ Մայր Հայաստան Դաշինքի ներկայացուցիչներ, տոնում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը կա եւ սուվերեն պետություն է։ Իհարկե ականջահաճո այդ պաթոսային նախադասությունները, որը որ հաճախ խնդրում են այս ամբիոնից, այդ երկու մեր գործընկեր ֆրակցիաների ներկայացուցիչների կողմից, բնականաբար կարող է շոյել շատ ու շատ մարդկանց ականջներ, հաճելի լինել լսելը, լայքեր հավաքել այդ վերնագրերով, որտեղից որ այստեղ իրենք այդ ելույթները ունենում են, բայց ցավոք սրտի իրականությունը այլ է, կամ բարեբախտաբար այլ է, եւ իշխանության նաև հենց պատասխանատվությունը եւ դերը կայանում է նրանում, որ ինքը դուրս գա պաթոսից եւ ականջահաճո խոսակցություններից եւ խոսույթներից եւ առաջնորդվի երկրի շահերով։ Պարոն Մարության, ձեր հարցին ես պատասխանում եմ, այո, մենք այս ամանորին ընդառաջ տոնում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը դեռ կա եւ սուվերեն պետություն է։ Սա մեկ։ Եվ միշտ լինելու է, պարոն քաղաքապետ, այո, ճիշտ հավելում։ Իհեճուկս այստեղ կարող ենք դնել բազմակետեր եւ սպասենք արձագանքների, թե ովքեր այս մասով կունենան առարկություններ։ Իսկ երկու ֆրակցիաների միաժամանակ լքելը, սա նախորդ ելույթի ապացույցն էր, որ այն դաշինքը, որ մեզ մեղադրում են տարբեր դաշինքների մեջ կամ տարբեր համագործակցությունների մեջ, հենց ներկա պահին հանրությունը տեսնում է, թե որ երկու խմբակցությունները լքեցին բյուջեի քննարկումը եւ չհայտնեցին դիրքորոշում, եւ հետագայում 2024 թվականի կատարված աշխատանքների հետ կապված, հարգելի եւ սիրելի երևանցիներ, Մայր Հայաստան եւ ազգային առաջընթաց խմբակցությունները չունեն որևէ մասնակցություն որպես ձեր կողմից ընտրված ավականու անդամներ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ Տիկին Խաչատրյան։